Մեր երկրում հետևում են Մեծ Բրիտանիայի խորհրդարանում տեղի ունեցող զարգացումներին եւ այն խորհրդարանականների գործունեությանը, որոնք ցույց դրեցին 2020 թվականի պատերազմից հետո մեր տարածաշրջանում իրավիճակի ընկալման մակարդակը։ Նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը միջխորհրդարանական միությունում Միացյալ Թագավորության խորհրդարանի պատվիրակության անդամների հետ հանդիպման ժամանակ։ Մենք հավատում ենք, որ մեր միջազգային գործընկերների հասցեական հայտարարությունները եւ ճնշումը կարող են կանխել Ադրբեջանի հետագա ագրեսիան, ինչպես նաեւ նպաստել անպատժելիության նորտի վերացմանը, հավելել է Ալեն Սիմոնյանը։ Ազգային ժողովի պատվիրակության անդամները բրիտանացի գործընկերներին հանգամանորեն իրազեկել են Արցախահայության շրջափակման, Լաչինի միջանցքի ճգնաժամի եւ Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ադրբեջանական զինուժի ոտնձգությունների մասին։ Կողմերը փաստել են, որ Հայաստանը եւ Միացյալ Թագավորությունը ձևավորել են երկկողմ հարաբերությունների հավակնոտ օրակարգ, հիմնված ընդհանուր արժեքների եւ սկզբունքների վրա։ Հանդիպմանը քննարկվել է նաեւ միջխորհրդանական միության շրջանակում միասնական օրակարգ ունենալու անհրաժեշտությունը, հաջակցություն մեր երկրների ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման։